Ողջույն, Կորզարարալիք եթերում վերադարձող կապիտալ հաղորդումն է։ Մենք խոսում ենք հայրենադարձության մասին, հայրենադարձների հետ։ Այսօրվա մեր սիրելի հյուրն է Արմենուհի Իսաղդազարյան, ողջույն Արմենուհի ջան։ Մենք ուզում ենք իմանանք առաջին հերթին երբ եք հայրենադարձել ու ինչի համար Լիբանանից։ Այո, ուրեմն մեր ընտանիքում մի պատմություն կա ուղիղ հայրենադարձության հետ կապված։ Ես կուզեի, որ այդ պատմության մասին ասեմ։ Ուրեմն իմ ամուսնուն մեծ հայրը Չարթից հետո երկու եղբայր են լինում։ Մեկ եղբայրը Դամասկոս հաստատվում, իսկ մյուս եղբայրը գալիս է Բեյրութի արևելյան հարավ շրջանը, որը ինքը արաբախոս շրջան, այսինքն ոչ հայկական, այո, ոչ հայկական, դեռ ոչ հայկական, Քֆար Շիմա, եւ այնտեղ ինքը, այսինքն հաստատվում է, աշխատում է, ընտանիք է կազմում, բայց արաբ քրիստոնյա կնոջ հետ ամուսնանում եւ զավակներ են ունենում։ Իսկ իմ ամուսնուս հայրը, Գեսուր հայրս, ինքը, այսինքն այդ ընտանիքում ապրելով ինքը իր հոր ցավը սկում է եւ ինքը արաբերեն քրքերի, այսինքն արաբերեն հրադարակչության քրքեր է, ինքը ծանոթանում է մեր հայոց պատմության եւ հայկական պատմության մասին եւ իր երազանքն է դինում, որ իր զավակները հայկական դպրոց հաճախեն եւ ավարտեն եւ այդպես էլ լինում է ինքը նորից ամուսնանում է ոչ հայ գնոջ հետ արաբ քրիստոնյա ընտանիք է կազմում եւ իրեն 4 զավակները այդպես հայկական դպրոց են հաճախում եւ ավարտում այսինքն ինքը իր այդ ներքին իսկական այդ գանչին ագանչալուրա լինում որը ուզեցել է միշտ, այսինքն այդ ծարավը եղել է իրենց ընտանիքի մեջ, բայց իր զավակները ուզեցել է որ այո հայերեն խոսեն եւ այդ լեզուն դիրապետեն։ Ինչ որ Լիբանանում ավելի Թյուրիներ, որովհետև այո, այսինքն ինքը դեղափոխվել է այո Բեյրութ մայրաքաղաք եւ այդպես ավելի անշուշտ հեշտ էր։ Հեշտացել է հայկական դպրոց ուղարկել է, այդ ժամանակ էլ 25-ից ավել դպրոցներ կային հայկական։ Այո։ Իսկ իմ ամուսինը Ռալֆ Երիկյանը ինքը այսինքն ոնց ասեմ, ինքը միշտ իր մտքում ունեցել է, որ հայ աղջկա հետ պիտի ամուսնանա եւ հայ ընտանիք պիտի կազմի։ Ուզում եմ եւ ոչ միայն մենք այսինքն ընտանիք այսինքն ամուսնուս երբ որ կորձի հնարավորություն եղավ Հայաստանում մենք ընտանիք շատ արագ այս որոշումը գայացրինք մի 5 րոպե ինձ հարցրեց ես ասեցի այո եւ այդպես մենք գայացրեցինք այդ որոշումը եւ կարծում եմ այդ իր հայկական դպրոց գնալը մեծ այսինքն քայլեր, որ մենք կարողացանք հայրենիքում գտնվել, որ ինքը ասպաշտոնում գրնա գտնվել եւ կարծում եմ ինքը կադարելա կորձեց այդ այսինքն այդ մեծ հորցանկությունը թեպի ինքնություն արմատներ վերադառնալը։ Իսկապես հետաքրքիր պատմություն է, որովհետեւ որ մեծ հայրը որոշեց Հայաստանը անկախ չէր բայց Ռալֆի ժամանակ այո եւ Չարթից հետո եւ իրեն առաջարկ եկավ ամեն մարդու չէ որ առաջարկ կար Հայաստանեն որպես լավ ճաշտոն ինքը գնաց Ղարաբաղ Տելեկոմը սկիզբը ու դա կարևոր բադուհաններ են բացում եւ որ դու տրական ես վերապերվում քո հայրենիքի հետ այդ միանշանակ բայց լավը որ երկուսդ միասին որով ես ինչքան զույգեր գիտեմ որ մեկը ուզում է մեկը չի ուզում Լիբանանում կամ այլ երկրներում այնտեղ մնում են այնտեղ որ են բայց դուք որ 5 րոպեում եք որոշել ու այսօր քանի տարի առաջ որոշեցիք Ադի 2001 թվականն էր նոյեմբերին այսինքն Էդի ես իմ ամուսնուս կպարդիմ, որովհետև ինքը շատ թրական մարդ է, մենք երկար չքնա, այսինքն մենք շատ չբրբտեցինք, ինչպես պիտի լինի, ոնց պիտի գնանք, ասենք, այս
մենք ուղղակի որոշեցինք եւ այսպես ռիսկով այդ որոշումը որ գայացրինք հետևանքները փորձեցինք հաղթահարել այսինքն ինչ բարդություններ կային մենք ապրեցանք եւ փորձեցինք հաղթահարել նրանց այսինքն այստեղ այնտեղ մի հատ օրինակ կարող եմ ասեմ, ասենք լվացքի մեքենա չկար տանը։ Այսինքն մենք որոշ չափի ամեն ինչ ունեինք լիբանան։ Այսինքն մենք այդ թողեցինք, գնացինք, բայց այո, հայրենիքում, բայց ուրիշ ցև է։ Սկիզբը գրնալալ դժվար է։ Ես միշտ ասում եմ, որ սկիզբը դու կարող է օդարս կաստուն ինքդ հայրենիքում, որովհետև հարցեր կան ընտանիքի հետ կապված, երեխեքի հետ կապված, դրսից մտահոգություններ կան, ասենք երեխեքը պիտի արևելահայերեն սորվին, կամ արևմտահայերեն պիտի խոսին։ Սարինը այն ժամանակ մեուգես տարեկաներ, հետո նարեկը որ ծնվեց 2004 թվականներ, բայց մենք վերջնականապես, այսինքն ես բստիկների հետ 2005 թվական մայիսին վերջնականապես Երևան տեղափոխվեցինք։ Այսինքն առաջին դասարանից իրենք հայրենի հողի վրա հոս հայկական դպրոց կացած են եւ ես շատ չեմ ասենք միջամտած իրենց լեզվի որպեսզի իրենք այդ լեզուն ասենք դպրոցում իրենք ճիշտ ձևով սովորեն բայց այդ լեզվի հարցը սկզբում կարող է թվի որ ինքը մի քիչ բարդ հարց է ասենք որ դուրսը գիտեք ինչպես է պետք է սա լինի սա բայց մեր բարակային նույնն է արևելահայերեն կամ արևմտահայերեն այսինքն նույն լեզվի երկու ճյուղերն են չէ կարևորը նրանցից մարդ մեկը իմանա եւ կարողանա հայերեն հաղորդակցվել ու նույնիսկ լավ է երկուսն էլ իմանա բայց առանցին խոսելու բահում չի խառնի իրար այդ կարևորը մենք ենք սկսել ամեն ինչով բոլորս կարող ենք թե այն խոսալ ինչ որ հարստություն է իհարկե մարդկանց մեջ ու նաեւ դուք որ Եկաք որ ասացիք որ չնայեցինք հրո ինչ պիտի լինի դժվարությունները մեծ մասը հայրենադարձներին նույն բանն են ասում են ռիսկ կա բայց ասում են լավ կլինի ու լավ լինելու է հետո որովհետեւ մի հատ որ ամենադես մեր նախահայրերին որ թողել էին անաբադներով եկել էին Լիբանան որը ոչ լեզու գիտեին ոչ մի բան գիտեին մեր արածը ինչ է հիմա դրանց համեմատած որ ասես որ դժվար պիտի լինի ինչքան դժվար պիտի լինի հաղթահարում մարդիկ առանց լեզու իմանալու Գերմանիա են գնում ոչ մի բան չգիտեն հետո մի քանի տարի հետո արդեն ամեն ինչը ուղղվում է իրենց ուզածով այդ փոքր դժվարություն եւ սկիզբը դու չես զգում այդ երջանկությունը որ դու հայրենիքում ես ապրում որովհետեւ առօրյա հարցերը լագենցաղային բզիկների դպրոցների չգիտեմ ինչ մինչեւ այդ բոլորը դասավորվեն որ դու հասկանաս այդ որ ինչի համար ես եկել որտեղ ես ապրում այդ երջանկությունը քիչ դու զգաս երբ որ գենցաղային հարցերը արդեն դասավորվեն այսինքն թրագանն ու ժխտականը սկիզբը գար դուք գեհիշեք միան թրագանը թե ժխտականն էլ հիշում եք ինչ որ բաներ կա որ մենք դժվար է երբ որ հաղթահարում ես հիմա մենք ժպիտով ենք նայում անցյալին Եվ այդ դարիները հիմակվան նման չէին, այսինքն մենք երբ որ Արցախից տեղափոխվեցանք Երևան, ես ասում եմ այստեղ ամեն ինչ կա դեսագանիների արումով, այսինքն ոնց որ տրախտ եկած լինեինք, բայց նորեն այդքան զարգացած չէր, ինչպես այսօր։ Այո, իհարկե քիչ գնացինք առաջ, ու երեխեքի դաստիարակությունը կարևոր է ձեր մոտ։ Ինչ կա որ դվեցիք շնորհիվ Հայաստանի արժեքներ Գիտեք, ես իբր այսինքն մայր, հայ մայր, բոլոր մեր հայ ընտանիքների, ասենք, մեր ամենակարևոր բանը, որ մեր երեխեքը հայկական դպրոց հաճախեն, բայց հայրենիքում ինքը ուրիշ ձև է, ոչ միայն երեխան հայկական դպրոց անշուշտ հայկական պիտի գնա այստեղ, դու գողքից, ասենք, լինի երաժշտությունը ամեն գիտելիքները այսպես հայկականի շուրջ են դու որտեղ ասենք շաբաթ գիրագի թեկուզ Երևանից դուրս այցելություններ են անում եկեղեցիներ ուշարձաններ փերթեր են գնում ամբողջը մեր հայկականի շուրջ է այդ
Եվ տարիներ հետո ես մեծ եմ գնահատում այս ամբողջը դու գիտեք տեսնելով արդյունքները, այսինքն մենք ոչ թե միայն խոսքով կամ մենք ուղղակի այստեղ ապրելով կարողացանք հայրենասիրությունը դալ մեր երեխեքին եւ արդեն արդյունքները տեսնում ենք հիմա։ Իհարկե, ինչպես որ հիմա սպիրկահայ որ մեզ նայում է, գիտի որ այդ ամեն ինչը իրենք մենք քիրքով են անում, քիրքի մեջ թերթադելով, խոսելով, գարտալով, դու մեջ խոսալով, իսկ այստեղ ավելի հեշտ է գնում ես մի դեղ արդեն ինքը քիրքի մեջ մտած ես, ամեն ինչը գիտես, ինքը քեզանից ավելի ուսումնասիրում քո երեխան, գարիք չկա այդքան ստրեսի մեջ մտնելու, որ իրեն հայ բահես։ Մնում է արժեքների մասին իրեն սովորացնես ու հեշտանում է կորձը հայրենադարձությամբ։ Բայց գիտեմ որ ես Ռալֆը իր առաջին օրվանից բավական իր կորձերի մեջ է, առաջին օրվանից մինչև այսօր միշտ սպառված, միշտ բարձրագարկ աշխատանքների մեջ է իր ոլորտում, բայց թուգել այդ թրագան մտնոլորտում կարծում եմ որ արվեստի հետ ինչ որ կապ ունեցաք Հայաստանում։ Այո, ես արվեստի ոլորտում հայտնվեցի վերջում եւ Չի լինելով ես մասնագիտությամբ արվեստից ուսումով արվեստի մեջ չեմ, այսինքն այստեղ երկար դարիներ բնակություն հաստատելով կարծում եմ պատճառներն մեկն է, որտուն ավելի մդերմիկ, ավելի հոգևորի եւ այս մեր հարուստ ժառանգության հետ ավելի մդերմիկ կապ ես հաստատում, ծանոթանում ես եւ այդ ամբողջը ոնց որ սնում է քեզ, ինչպես որ ասենք ամեն մի եկեղեցի, ամեն մի դեսարան ամեն օր որ մեր արժևն է բացվում այդ ամբողջը այսպես չգիտեմ ինձի մղեց դեպի գերեվի արվեստ նաև համերգներից են քշացան երկրորդ բանը որ մեր զավակները որ մի քիչ մեծացան եւ ավելի ինքնուրույն դարձան իմ ազատ ժամերին ես որոշեցի որ մեդաքսանեկարչություն պիտի սովորեմ եւ այդպես 6 ամիս սովորեցի այդ տեխնիկան որովհետեւ Մեդաքսի վրա հատուկ նյութ կա, ինքը ռեզերվ է կոչվում, ինքը բենզինի հիմք ունի, այդ նյութով պետք է այդ քիձերը նկարել, կձել, որովհետեւ երբ որ պիտի ներկենք, ներկը դուրս չտապանցե։ Եվ այդպես դարիներ տևեց մինչև այդ կձելու հմտությունը, այսինքն 6 ամիս հետո ես դանը մի քանի տարի այսպես մեծ սեր հայտնաբերեցի այս արվեստի հանդեպ եւ սկսեցի, չգիտեմ, հետո ինչ եք նկարում որ Լիբանանում ծնվել մեծացել եմ, դուք ել գիտեք, որ մենք ծանոթ ենք արաբական մշակույթին, արաբական կալիգրաֆի, իսլամական արվեստին, որ իրենց արաբերեն տարերը օգտագործում են իրենց արվեստի մեջ, եւ այդպես միտքը ես հղացա։ Եթե մենք հայ ենք, եթե մենք մեր լեզուն ենք, եթե մենք ունենք քրի պատմություն, եթե Մեսրոպ Մաշտոցը հայոց այբուբենն է ստեղծել, որը եղել է մեր բահբանման եւ գոյատևման ամենակարևոր քայլը, եթե քիրը մեր թիմակի դնե, եթե հայոց այբուբենը ոգեղեն է, եթե գիտելիքներով խորը անպարված է, ուրեմն ես էլ այսպես ուզեցի այս ամբողջը իմ ստեղծագործությունը այս հայկական մեր հնատարյան քիրն ու զարդարվեստի մեջ լինի։ Այդ մեդաքսերը որով գարանային ցանկացած բան նկարել, դուք որոշեցիք այս ուղղությունը։ Այո, սկիզբը դարբեր բաներ նկարում ես, մինչև ասենք ընդհանրապես ծաղիկներ են նկարում, այդպես։ Այո։ Բայց դուք խորացաք միմիայն որոշեցի, այո, եւ սկսեցի այսպես եւ այս շարքը սկսվեց, այսինքն դարերի մեր հայոց այբուբենի հնատարյան դարերը, մեր հնատարյան, այսինքն ես իմ արվեստը գոչեցի նախ սաղարդ,
Սաղարթը իմ անվան հավավում է Սաղդասարյան Արմենուի Թորոսի եւ ամբողջ ոգեշնչումները դեմեր հնատարյան ցերակիր մաջաններից են մեր ծաղկողները շատ մեծ վարպետությամբ, շատ մեծ գեղեցկությամբ, երևակայությամբ այդ ամբողջ խորհուրդները, այսինքն մեր նախնիներից այսպես ժառանգված այդ հարստությունը փոխանցել են, այսինքն այդ դարերի մեջ մանրանկարչության մեջ, զարդանկարչության մեջ եւ զարդակրության մեջ, այսինքն դարերը զարդարել են, ասենք ծաղիկներով, գոչել են ծաղկակրեր, թրջուններով, թրջնակրեր, գենթանիներով նույնիսկ, որովհետեւ նախաքրիստոնեության ժամանակ նույնիսկ շայրապատկերներից մենք ունենք ասենք գենթանիների պատկերները, որը հզորության, խիզախության, այդ ամբողջը դրել են մեր ցերակրերի մեջ։ Եվ այդպես ոգեշնչումները այնտեղ են եւ ստեղծագործությունը երևի այսպես երևակայությունից պատմությունից փոլարի իրար ոչ թե ընտորնագեցիկ այդ ինչ որ ընտրենք մադենատարանում կամ այո այսպես վերցնելով ինտերնետում էլ շատ կան ասենք կենացարը մեր գենթանագերբերի հետ հավերժությունները թռչնակրերի հետ դուք Արմենուի ոճով ես եմ դիզայնը ինչ որ իմ մտքում նախ թղթի վրա որոշում եմ, ետքը մետաքսի վրա աշխատում եմ։ Ու սոցիալական ցանցում գա, չէ՞։ Այո, Սաղարթ եւ Insta-ի page-ը Սաղարթ official։ Ու այդ զարդարվեստի խորհուրդները ինչքան ընկալում են մարդիկ, որ տեսնում են, ինչքան է տենց մատնանշում ու կարևորություն տալիս ցույցեր ցուցահանդեսներում որքան են քնահատում մարդիկ սկիզբը այսինքն նախ դե մեր ցերակիր մատյանները որ նայում եք աչքը անընդհատ շոյում է ուզում ես երկար նայել ինձի ոչ միայն իրենց ցևերը մեր հնատարյան ասենք քիրերի կամ զարդարվեստի ցևերը նախ ինձի գրավեցին այլ իրենց խորհուրդները այսինքն այնտեղ դրված է եթե հայոց այբուբենի մասին պիտի խոսենք հայոց քրերը իրենք մտքի արտնացում են ներկայացնում չէ զարթոնքը գենթանագերբ տարերը, որ ասենք դե դարերի մեջ գենթանիները ներկայացրել են, պատմում են մեր առասպելների մասին, մեր խիզախությունների, հզորության, քաջության մասին։ Այս ամբողջ խորհուրդները ինձ ավելի գրավեցին եւ ես այդպես որոշեցի ալ ավելի պիտի խորանամ, ուսումնասիրեմ եւ այդպես քիչ-քիչ ներկայացնել, այսինքն Ինչ լավ, գիտեք, մենք միշտ ասում ենք, որ ամեն հայրենադարձող պետք է ինչ-որ մի բան հետը բերի կամ ինչ-որ մի բան առաջ տանի այս երկրում, որովհետեւ բնակավարներ կա, որ գարիք ունեն առաջ գնալու ու մենք էլ փնտրենք ինչ-որ մի բան ու դրա մեջ առաջ տանենք մեր երկիրը, որովհետեւ տենց է զարգանում ինչ-որ երկիր, ոչ միայն նախարար լինելով կամ ոչ միայն պաշտոն ստանալով, նաեւ որոշ տեղեր, որոշ բնակավարների մեջ կորձ դանելով, ինչպես որ դուք եք անում, ու նաև եկել եք ստեղ ճունեիք այդ արվեստը, եկել եք խորացել եք մեջը, ու այդ արվեստը առաջ եք տանում, դուք ձեր մասով, չենք ասում ուրիշը չի անում, դուք եք անում, ձեր ցուցահանդեսներով վստահ ավելի մատնանշվում է այդ ամեն ինչը։ Մի հատ պատմեք մեզ ինչպես եք առաջին ցուցահանդեսը արել, ինչ էին արձագանքները, որպես նոր արվեստագետ։ 2001-ին հոկտեմբերին թարգմանչած տոնին նվիրված առաջին ցուցահանդեսը ունեցա 53 գործեր կային նկարիչների միությունում եւ այդպես սկսվեց ցուցահանդեսների շարքը։ Ոնց են արձագանքները մարդկանց։ Բավականին լավ դրական, այսինքն սա նոր ոճ էր, որ ասենք թե այստեղ ճանաչվում է որպես բաթիկ, իսկ բաթիկը ասենք ընդհանրապես շարֆերու վրա շատ գան, իսկ նկարների տեսքով չի եղել, այսինքն սա նորավոճ ինչ որ բան էր, եւ ես ուրախ եմ, որ ինչ որ մի նոր ներդրում կամ այո, նոր ոճով այսինքն ներկայացրի այդ ամբողջը, եւ վերջերս 8-րդ ցուցահանդեսը ունեցա Գյումրի, այսպես հրավերներ են լինում կամ ես պատրաստվում եմ նոր ցուցահանդեսի մասնակցում եք եւ մանդիանաթարանում ցեր գործերից մեկը կա գարձեմ, չէ՞։
այո, անվանումներ ունեն նկարները, գործերը, սկիզբը գիտեք ինչպես, սկիզբը շատ բարձ, այսինքն դարերը կողքի համատրելով այդպես սկսվեց ստեղծագործությունները, ետքը երկար ես ուզում էի մեր շատ սիրուն հավերժությունները ընդգրկել իմ ստեղծագործությունների մեջ ու ամիսներ կամ դարիներ մտածել հետո կարողացա հաջողցնեմ, այսինքն ինչ որ այսպես համաճուճը ավելի բարդ ծևերով մի քանի համաճուճություններ միասին այդպես կան ասենք թե թշնակները շատ մեծ, կան դարերը փոքր, ավելի վերացական ծևով ամբային լուծումներով դարբեր շատ գեղեցիկ են, ես եղել եմ ցուցահանդեսներում, իսկապես շատ քնահատելի ոճ է, նոր ոճ է, որ մարդիկ քնահատեն ու զգան, որ մեր հայկական այբուբենը ինչքան հարուստ է եղել, ինչքան գարա դարբեր դեղերում ներկա գտնվի արվեստի մեջ ու դարբեր ուղղություններով ու նաև կարևոր է ցեր դուք եւ Ռալֆը իրար հետ որոշեցիք եկաք երեխեք մեծացան արդեն ավարտեցին համարյա թե ինչպես էր գողքից մարդիկ նայում ցեր սպյուրքահայ ընկերները կամ բարեկամները կան օրինակներ որ մարդիկ ցես տեսնելով իրենք էլ հայրենադարձեցին միշտ զրույցներ եղել են ընտանիքի մեջ իմ եղբայրը միջնակ եղբայրը հայրենադարձ եղավ գիտեք մի քիչ շատ անձնական է այս հարցը ասենք ամենակարևորը սկզբում այդ կորձի բահան է եթե կորձը ասենք ինչպես մեր բարակային կորձը կար մենք հեշտությամբ կարողացանք մեր հարցերը ղեկավարել միակ մի բան է որ մենք հաջող այսինքն մոդիկ լինելով Լիբանան հաջող գնում գալիս էինք երեխեքի այդ ծննդավայրի այդ կապը պահելու համար բայց մի բան ես չէի այսինքն ինձ համար շատ դառնակ էր Լիբանանի շռայլությունը այսինքն մարդիկ որ շատ այսպես հadouk բաներով են ապրում ու երբ վերադառնում ես հայրենիք տեսնում ես մարդիկ շատ այսպես սակավակ ինչ որ սահմանափակ ուշադիր այդ ծևով են ապրում Էդի ինձ համար մի քիչ դժվար էր Այսինքն քնահատում եք Լիբանանի այդ շռայլությունը թե ինչպես Չէ դե ուշադիր լինելը կարևոր է որովհետև Լիբանանում էլ է ինչ որ սնանկության հասավ պետությունը ինձ թվում է նաև ժողովրդից էլ է չենք կարող մենք քնահատել կամ քննադատել բայց ամենայնտեպս Էդել կարող է իր հիմք ունի որ ժամանակին ինչքան բادرազմներ եղավ Լիբանանի ճիշտ Բեյրութի մեջում ու քաղաքի մեջում որ մարդիկ ասում են մեկա չգիտեմ ինչքան պիտի ապրեմ ծախսեմ ինչ ունեն բայց նորմալ կյանք չի ինչ որ բայց դա որ ինձ զարմացնում է շատերը նորմալ կյանք չունենալով բնանքների մեջ մտնելով նույնիսկ շատ բաներ բագասում են բժշկություն եւ այլն շատ բաներ կա որ հասանելի չեն Լիբանան ու չեն մտածում հայրենադարձելու մասին հատկապես հայերը որ ծեր նման հայկական դպրոց կացած են հայ մայր հայր ունեցած են նույնիսկ չգիտեմ ագումբներից դուրս չեն եկած ու այսօր չեն մտածում հա ճիշտ է կորձ ունենալ կարևոր կորձ ստեղծելն էլ շատ այդքան դժվար չի Հայաստանում որովհետև արևմուտքում որ երթաս քո նման հազարոքի կապած ստեղ կան կորձեր որ կարող ես առաջ գնալ ինչ է կարծում այդ մարդկանց մոդեցումը ինչու չեն ուզում հայրենադարձել ծեր նման իրենց կարծում եմ այդ որոշումը արագ պետք է կայացնել, այսինքն երբ որ ինչպես որ մենք էլ մեր կյանքում որոշ բաներ ցկցկում ենք, չէ, ինչքան ցկցկում ես մի բան, ինքը ավելի է ցկցկվում Պետք է որոշումը կայացնել, նույնիսկ մենք երբ որ որոշեցինք առաջի անգամ եկանք, մենք ամուսինս մի անգամ եկել էր եւ ես մի անգամից որոշեցի եւ եկա։ Այսինքն առանց հարցնելու սա գա, սա չի գա եւ գիտեք ինչքան բաներ այն ժամանակ չգային։
բայց հաղթահարեցին։ Այդ ռիսկը չի պիտի հաշվարկես, ես կարծում եմ Հայաստանի բահով, հայրենիքի բահով։ Թրական բաները հաշվարկես, որ ինչքան հաշվարկես կգտնես փորձես, պիտի գտնես ռիսկերի։ Թրական գեդերի վրա պետք է գետրոնանալ եւ ինչպես որսի, երբ որ քու ներքին դան մեջի այդ ամբողջ քու ունեցած ուզածը այսինքն ցանկի գենցաղի, չգիտեմ, որ ցանկը հեշտացնե, այդ բաները որ արդեն քիչ-քիչ տասավորվեն, մարդը արդեն կհասկանա, որ ճիշտ ճանապարհի վրա է։ Գիտեք ինչ է մեկ էլ մի հատ կարևոր հարցերից մեկը, որ ծնողը ինչքան թրական է եղել Հայաստանում, ինչքան չէ քննադատել շատ տեսնելով շատ սխալներ, բայց ասել է, որ էս էլա լինում գլավանակ, վատ վիճակից դուրս կգանք եւ այլն, ոչ թե ծնող որ զորով մնացել աստեղ ինչա թե չգիտեմ վիզա չի ստանում Ամերիկայի կամ ինչ որ դենց բարականեր, այդ ծնողների երեխեքը հայելի են իրենց ծնողների, ինչի եմ ասում, որովհետեւ շատ մարդիկ որ հյուր եմ ունեցել ու ասել լավ ծեր երեխեքը մեծացան հիմա կարող է քեզ ասի որ այդտեղ պատերազմ ա եղել, այդտեղ տնտեսությունը այդքան աճ չունի եւ այլն ու իրենք հաստատ դուրսը կորձ գտնեն ու գգայթան ու այնտեղ կարող են շատ հեշտ մնալ շատերի բահով ծեր բահով էլ ինչպես է ծեր երեխեքի մոդեցում է այս հարցին ուզում են գնալ դուրս մնալ Չէ դե ասեցի մենք հիմա դարներ հետո իրենց այդ հայրենասիրությունը արդեն տեսնում ենք իրենց որոշումների մեջ մեր աղջիկը արդեն հիմա նշանված է Երևանում եւ իրենք այստեղ իրենց ընտանիքը պիտի կազմեն էդի շատ ողջունելի է մանավանդ որ ինքը քնած դրսում սովորեց բայց իդ վերադարձավ Քանի տարի 4 տարի 5 տարի սովորեց այո իդ վերադարձավ իր որոշումով Այո, իր որոշումով եւ այստեղ կորց կդավ եւ հիմա աշխատում է եւ արդեն նշանված է եւ ամուսնության ճանապարհի վրա է։ Այսինքն էսի չես կարող դու խոսքերով ինչ որ բացադրես այդ սա հզորություն է, սա չգիտեմ։ Բայց ծնողի մոդեցումն է, ինչ դեսան այդելերին որով դան մեջ ինչ եք խոսացել, չեք զգում դուք, բայց երեխան լսում է անընդհատ, եթե դժգոհություն լսեր, այսօր իրենք ստեղ չեն լինել։ Հա ճիշտ է, տեսնում եք դուք սխալ բաները 100%, դուք ավելի լավ էլ գիտեք, ամենաբարձր մագարտակները ինչ սխալներ են եղել այս 30 տարվա մեջ, բայց այդ բաների մասին խոսալ ու ասել, որ ցանկում չի փոխվի, երգիր չի, այդ շատ ճիշտ է որ մոդեցումը թեպի հայրենիք լինի թրական եկել ենք բոլորս պիտի գառուցենք այս հայրենադարձության մեջ գա հարստություն այդ մարդիկ որ ասենք դրսից գալիս են իրենց հետ ասենք թե մենք բերում ենք Թեկուս մեր լեզուն, մեր մշակույթը, չէ, մեր հարստությունը, այսինքն մեր սովորությունները, մեր խոհանոցը եւ այսպես ոնց որ կիսվում ենք։ Միաժամանակ ինքը մեծ պատասխանատվություն է։ Այսինքն եթե հայրենիքում դու ուզում ես ինչ որ մի փոփոխություն տեսնել, ես կարծում եմ նրա մասնիկը պիտի լինես։ Եվ ադի շատ մեծ պատասխանատվություն է։ Այո, պատասխանատվությունը, որովհետև դու բերել ես մի բան ու պետք է այդ գիսվես քո հայրենիքում, ոչ թե օդար երկրում, քո հայրենիքում ուզում ես այդ մնա հավերժ, որովհետև այլ ցևով սպիրկում չի մնում այդ ամեն ինչը։ Եվ այս մեր ասենք թե ցերակիր մադյաներում մենք որ մեր գենած ծառն ենք տեսնում, ինքը ճիշտ Այդ է ինչ որ մենք ուզում ենք վերադառնանք մեր ագունքները, մեր արմատները ինքը այդ խորհուրդն է բառնագում որ հողի մեջ ինքը արմատներով խորն է գնում չէ ծառը ու ամուր փնով պետք է վերև բարձրանա ինքը բարձրանում է թեպի երկինք թեպի դիեզերք եւ ինքը միջնորդ է լինում երկրի եւ երկնքի միջև եւ մեզի ոնց որ մեզի վերև է տանում այսինքն թեպի դիեզերք թեպի արադություն չէ ու հոգեվորն է բերում մեզ եւ միաժամանակ ինքը պիտի ծաղկի ծառը պիտի այդ հադիկը որ հողի մեջ տնես չէ ինքը պիտի ծաղկի պիտի ձիլ տա դերև տա սաղարթը միաժամանակ նշանակում է դերև պիտի տա հետո պիտի փոխփոչի այդ ծաղիկները բտուղ պիտի չէ ու ոնց որ մեր կյանքի
այս ընթացքը լինի այս ամբողջը մեր թարավոր մեր հայ ժողովրդի պատմությունը կներկայացնեն Այս ինչ որ ասացիք պատմությունն է մեր հայազգի լրիվ Այո. ամենաքեղեցիկ ձևով պատկերացված արմադով, աբակայով, հոգևորով Այո, եւ հավերժությունները նույնիսկ իրենք նախ ասեմ որ գենացարը ինքը այսինքն թեգուզ մենք մի հատ ծար տեսնենք իրենք խորհրդանշում են բտղապերություն, հզորություն, հավերժություն, շարունակականություն, գենսական ուժ են ներկայացնում այդպես փոխանցվում է այս ժառանգությունը միաժամանակ հավերժությունները ժայռապատկերներից մենք հավերժությունները հասել են մեզ տեսեք քանի դարիներ քանի տարեր ոչ թե դարիներ եւ իրենք այսպես ոլորաններ լան կարծես բտույցներ որ մի կետից են սկսվում բայց չընդհատվում են այդ ոլորանները չեն ընդհատվում եւ այնտեղ թե հոգեվորը կա թե նյութական գա եւ հոն բնության քույները գարձես ցանկ են առնում մանրանկարչության մեջ ուրեմն հիմնական 4 քույներ են գարմիրը, թեղինը, գանաչը եւ կապույտը եւ իրենք բնության 4 դարերքներն են ներկայացնում այսինքն հողը, ճուրը, օդը եւ գրագը այսինքն արևի չերմությունը որովհետեւ այդ հադիկը որ ցանում ես տուն եթե արևի չերմություն չլա օդը եւ ճուրը չլա ինքը չի ծաղկի չի այսպես ամբողջը այսպես փոխ համակցված իրենք այս մեր ծերագիր պատկերացնում են հայկական գնդանիկը ասենք յանքը ասենք հայրենիքը այսինքն ոնց որ ամբողջը իրար հետ կապ ունեն իհարկե այս գենացարի այս պատկերացումով դրանից ավելի լավ չենք կարող բացատրել ու նաև պետք է ասենք որ հայրենադարձությունը շատ կարևոր է որովհետեւ ծառը պիտի լինի հայրենիքում ոչ թե հերավոր երկրներում որովհետեւ այնտեղ չի կարող աճել ինչպես որ ստեղ է աճում ու դա է մեր հաղորդման նպատակը որ մարդկանց կաչալերենք որ հայրենադարձեն ծեր նման ինչ որ մի ոլորտ առաջ տանեն ոնց որ դուք ոնց որ Ռալֆը ոնց որ շատ մարդիկ ցավոք սրտի փոքր դոգոսի մեջ ենք սփյուռքի որ այդքան քիչ հայրենադարձեց մինչև հիմա բայց հույսով ենք որ մեր երեխեքը այդքան պիտի այս երգիրը քաղցրացնեն ու գառուցեն որ շատ պիտի հետևեն ու վերաթարնան շնորհակալ եմ Արմեն ջան Ես վերջում մի փոքր բան ասեմ այսինքն այս սաղարթի միջոցով իմ նպատակը իմ խաղապարը այն էր որ մեր հնաթարյան քիրն ու զարդարվեստը այսպես վերցնեմ այդ հինը բայց նորովի արտիական ցևով ներկայացնել Եվ միաժամանակ ուզում եմ շատ կարևոր է այս հնարավորությունը որ եղավ որովհետեւ մենք այս մեր նախնիներից ավանդված այս մեր ասկային ինքնության այս ժառանգությունը որ ունենք մենք պետք է պայպայենք արիտներ ստեղծենք այն տարածելու հանրայնացնելու եւ մի նախատեսնով կարելի ասել աշխարհը ինչքան էլ մեծ լինի Գամ մի հատ իսկական դուն եւ այդ դունը այստեղ է որտեղ քու արմատներն են շատ քեղեցիկ ավարտեցիք շնորհակալ եմ Աստված օրհնի ծեր ընտանիքը ծեր կորձերը ու միշտ գնանք միասին առաջ որ հասնենք այդ երազանք երգիրը որ բոլորս ուզում ենք Շնորհակալ եմ